Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ուղերձը հղել կապված անցկացված սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի հետ, վերջինիս կարծիքով հայ ժողովուրդն ընտրել է իր ազգային պետականության զարգացման նոր փուլի ճանապարհը։ Սոսե Մայրիկը ուշադրության է արժանացրել այն բուժհաստատության աշխատակիցներին, որտեղ ներկայումս սպասարկվում է 60 և ավելի ազատամարտիկի ընտանիքի անդամ։ Օրվա համայնքը նեղուց, գյուղը գազաֆիկացված չէ, մայթերը սառած են, իսկ կոտրվածքներով հիվանդանոց դիմացների թիվը Վանաձորում անցնում է 2 տասնյակը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, սա մոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ուղերձ է հղել կապված անցկացված սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի հետ, վերջինիս կարծիքով հայ ժողովուրդն ընտրել է իր ազգային պետականության զարգացման նոր փուլի ճանապարհը։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, դեկտեմբերի 6-ին հայ ժողովուրդն ընտրեց իր ազգային պետականության զարգացման նոր փուլի ճանապարհը։ Դա լինելու է երկարաժամկետ նվիրում ջանք ու գիտելիքներ պահանջող ընթացք։ Դա լինելու է ժողովրդավարական պետության կայացման ու կայունացման զարգացման անշրջելի ընթացք։ Մենք հպարտությամբ ենք նշում, որ հանրաքվեի նախապատրաստման և քաղզարշավի օրերին Լոռու մարզում գործընթացներն ընթացան բացարձակապես ժողովրդավարական կողմ և դեմ կարծիքների ազատ արտահայտման մթնոլորտում։ Իսկ հանրաքվեն անցավ ազատ և թափանցիկ, առանց անցանկալի միջադեպերի։ Լոռացիները ձայների մեծամասնությամբ կողմ եղան սահմանադրական փոփոխություններին։ Այսօր կարող ենք արձանագրել, որ մեր երկրում կառավարման խորհրդարանական համակարգն արդեն իրականություն է, և այդ ուղղընտրության հարցում իրենց դերն ունեցան լոռացիները։ Վստահ եմ, որ մենք ճիշտ ընտրություն կատարեցինք, հանրաքվեի նախապատրաստման և անցկացման դժվարին գործընթացն արդեն ետևում է, և ես ցանկանում եմ խորին շնորհակալություն հայտնել ընտրատարածքային և տեղամասային հանձնաժողովների բոլոր անդամներին, վստահված անձանց և դիտորդներին, ընթացքը լուսաբանող լրագրողներին, իրավապահ մարմիններին, վերջապես մեր բոլոր քաղաքացիներին, ովքեր մասնակցեցին քվեարկությանը, արտահայտելով իրենց ազատ կամքը։ Մենք պատրաստ ենք հզոր արդյունավետ պետության կայացման ու կայունացման հաջորդ քայլերին։ Առաջ Աստված, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Մոլորակը շարունակվում է, Սոսե Մայրիկը ուշադրության է արժանացրել այն բուժհաստատության աշխատակիցներին, որտեղ ներկայումս սպասարկվում է 60 և ավելի ազատամարտիկի ընտանիքի անդամ։ Մանրամասները Վաչայ Մատինյանի տեսանյութում։ Սոսե Մայրիկ բարեգործական հիմնադրամը Վանաձորի 4 պոլիկլինիկայի բուժաշխատողներին իրենց բարեխիղճ աշխատանքի համար պարգևատրեց պատվոգրերով։ Սոսե Մայրիկ հիմնադրամի նախագահը շնորհակալություն հայտնեց բուժաշխատողներին իրենց աշխատանքի համար։ Հանդիպել ենք իրենց բարի համբույր վերաբերմունքին, որտեղ ես երբևէ որևէ մեկի չեմ լսել, որ տհաճությամբ դուրս գա այստեղ։ Չնայած իմ հոգեբարձությունները բոլորը Երևանում են գտնվում, որոշեցինք, որ այս պոլիկլինիկայի աշխատողներին գոնե պատվոգրով խրախուսել։ Այսպես մեր շնորհակալությունը հայտնել իրենց։ 4 պոլիկլինիկայի տնօրեն Գոհար Դանելյանը կարևորեց նման միջոցառումների անցկացումը, նշեց նաև, որ այդ պատվոգրերը ավելի են պարտավորեցնում նրանց։ Եվ բժիշկների, և բուժքույրերի համար նման միջոցառումները և պարտավորեցնող են, և ոգևորում են աշխատակից ներին, որ այսուհետ ավելի նվիրյալ և ավելի պատրաստական ծառայեն մեր ժողովրդին և հատկապես ազատամարտիկներին, մեր ազգաբնակչությանը։ 4 պոլիկլինիկայում ներկայումս բուժում է ստանում ավելի քան 6 տասնյակից ավելի ազատամարտիկներ և նրանց ընտանիքի անդամներ։ Սոսե Մայրիկ հիմնադրամի նախագահ հավելեց նաև, որ ազատամարտիկները կարիք ունեն հոգատարության։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը նեղուց, գյուղը գազաֆիկացված չէ, գյուղապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ 345 բնակիչ և 75 տնտեսություն ունեցող նեղոց համայնքում գլխավոր խնդիրը գազաֆիկացման բացակայությունն է։ Կապույտ վառելիքը դեռ գյուղ չի հասել։ Համայնքում կա նաև ճանապարհների նորոգման կարիք։ Նեղոցում կա էլեկտրականության հետ կապված խնդիր։ 2014-ին փոխվել են բոլոր հենասյուները, սակայն էլեկտրալարերի անմխիթար վիճակը խնդիրներ է առաջացնում։ Համայնքում վարելահողերը քիչ են։ Այդ պատճառով որոգման ցանց ունենալու անհրաժեշտություն չկա։ Գյուղացիները հիմնականում զբաղվում են այգեգործությամբ և անասնապահությամբ, սակայն կան նաև մրգի իրացման դժվարություններ։ Կարևոր բանը գազն է, որ չունենք։ Գազն է ճանապարհի վերանորոգում։ Ունենք էլեկտրականության հետ հենասյուները անցյալ տարի բերել ենք։
կան հենասյուները բոլորը կան մալուխ չկա որ փոխեն շատ դիվատար վիճակում Համայնքում կա փողոցների լուսավորության խնդիր եւս։ Գյուղում կա դպրոց, նախակրթարան, համայնքային կենտրոն, միակ համայնքը, որտեղ կաթի գնից չեն դժգոհում։ Համենայն դեպս ըստ համայնքի ղեկավարի Անի Հարությունյան, մոլորակ։ Լոռմարս կենտրոնում մայթերը սառած են, իսկ կոտրվածքներով հիվանդանոց դիմացների թիվը անցնում է 2 տասնյակը։ Անի Հարությունյանն է եղել Վանաձորի բժշկական կենտրոնում։ Արդեն մեկ շաբաթից ավելի է ձմեռը իր իրավունքների մեջ է։ Շտապօգնությունում նշում են, որ աշխատանքն ավելացել է պայմանավորված առատտեղումներով եւ մերկասառույցով։ Այս օրերի ընթացքում վնասվածքներով հիվանդանոց տեղափոխվածների թիվը 24-ն է, որոնցից 5-ը ճանապարհատրանսպորտային պատահարի արդյունքում են շտապ բուժօգնության կարիք ունեցել։ Շտապօգնության բաժանմունքում խորհուրդ են տալիս զգոն լինել թեղեկին թե մայթերին։ Կոտրվածները ամեն տարվա նման նույն մակարդակն է կազմում, տվյալները դուք ունեք, վթարներն են շատացել ու հիմնականում պայմանավորված է շատացումը ոչ թե քաղաքին ներսում, այլ քաղաքից դուրս ճանապարհներին, որ մարդիկ հաշվի չեն առնում, որ եղանակը սառած է, ճանապարհները մեր ոլորանները կտրուկ են, ամեն տեղ չի որ այդ ճամփեզի սյուները կան կամ բավարար են, գալիս են ընկնում են ձորը։ Քանի հատ արդեն ձորը գնացել ենք։ Խմած ժամանակ ավտոյի մեքենայի ռեկին չնստել, մեքենա չվարել, անցնելուց լինել ուշադիր, մեզ զանգել միայն այն դեպքերում, երբ որ անհետաձգելի բուժօգնության կարիք կա։ Գրանցվել է գերսառեցման 1 դեպք, նախորդ տարիների համեմատ դեպքերի թվի տատանումներ չկան։ Ինչպես ամեն տարի, այս տարի եւս մայթերը չեն մաքրվել։ Դեպքերի կրկնապատկման վտանգը մեծ է։ Շտապօգնությունում կա 8 մեքենա եւ 4 խումբ։ Մեքենաների շատերը, չնայած որ հին են, այնուամենայնիվ հագեցված են անհրաժեշտ տեղորայքով եւ անհապաղ բուժօգնության պարագաներով։ Սամվել Սահակյանը մեզ հետ զրույցում նշեց, որ ամենացավոտ խնդիրներից մեկն այն է, որ վարորդները չեն զիջում, իսկ շտապօգնությունում լավ գիտեն, որ նույնիսկ 1 րոպե ուշացումը կարող է ճակատագրական լինել։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դաթարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռումար սպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Աննախադեպակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ եւ որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ՝ ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր եւ այս ամենն ընդհանրապես 17000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչեւ համանորյա տոները։ Զանգահարեք ուղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։
Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը, ինչպես նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում դեկտեմբերի 9-ին 8-ի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 8 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերային ժամերին սպասվում է 10 աստիճան ցուրտ, 3-ը մինչև 3 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է 0-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերային ժամերին կդիտվի 4 աստիճան ցուրտ, 3-ը մինչև 9 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է 3 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է 2 աստիճան ցրտից մինչև 10 աստիճան տաքություն և մայրաքաղաքում 5 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 9-ից 13-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն է ապես չի փոխվի։ Երևանում դեկտեմբերի 9-ից 13-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ դեկտեմբերի 8-ին Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է Վարդենյաց Լեռնանցքը և Սոտք Քարվաճար ավտոճանապարհը։ Շիրակի մարզի Աշոտ Կամասիա, Լոռու մարզի Վանաձոր Ալավերդի միջև 3-րդ կիլոմետրը և Սյունիքի մարզի Գորիսիսյան Կապան Գորիս 31-րդ կիլոմետրին տեղ-տեղ առկա է մեր կասառույց։ Եվ Ստեփանց Մինդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։